Սեպտեմբերի 1-ին Թբիլիսի Art Hall համերգային դահլիճում տեղի ունեցավ վիրահայոց թեմի «Հավատքն անսասան է, պետականությունն անշրջելի» խորագրով համերգը, որը նվիրված էր Հայաստանի ու Վրաստանի պետականության վերականգնման 100-ամյակներին։ Տոնական միջոցառման օրը հատուկ էր ընտրված քրիստոնեության լույսը Հայաստան հասցրած Թադեոս և Բարտոլոմեոս լուսավորիչ առաքյալների հիշատակի օրն էր։ Միջոցառման պատվավոր հյուրերն էին Վրաստանի խորհրդարանի պատգամավոր Դավիթ Չիչինաձեն, հատուկ այդ առիթով Թբիլիսի ժամանած Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության ներկայացուցիչը, Վրաստանի մշակույթի նախարարության, Հայաստանի դեսպանության աշխատակիցները, երկրի հայոց եկեղեցիներում ծառայող հոգևոր դասը, բազմաթիվ այլ հյուրեր։ Համերգի մասնակիցները Վրաստանում և վիրահայոց թեմի կառույցում գործող մշակույթի խմբերն էին, եկեղեցական և աշխարհիկ կենտրոնների երգչախմբերը, վոկալ-գործիքային, պարային և աստունքի համույթները։ Թեմի ջանքերով հայաբնակ վայրերում գործում են հոգևոր մշակութային կենտրոններ, դրանց բազմազան գործունեության մեջ հայ եկեղեցու ազգային առաքելությունն է, օտար երկրներում կազմակերպել հայ սերունդների կրթական մշակութային ներգրավվածությունը հանուն ազգային ինքնության պահպանման։ Վրաստանի խորհրդարանի պատգամավոր Դավիթ Չիչինաձեն շնորհավորել է հայության եկեղեցական տոնը, արժևորել լեզվի և մշակույթի պահպանման հարցում քրիստոնեական հավատքի և եկեղեցու դերը, հայ և վրացի ժողովուրդների պետականության կարևորությունը։ Միջոցառումն ամփոփել է վիրահայոց թեմի առաջնորդ Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանը։ Ներկաներին շնորհավորելով Սուրբ Առաքյալների տոնի առիթով, սրբազան հայրը հորդորել է փոփոխություններով լեցուն ժամանակակից կյանքում ապրել առաքյալների տարածած հավատքով, աղոթքով ու քրիստոնեական սիրով անսասան պահել հայոց հնամենի եկեղեցին։ Կարևորելով պետականության վերականգնման տոնը, վիրահայոց թեմի առաջնորդը գնահատանքի խոսքեր է ուղղել տարածաշրջաններից ժամանած մասնակիցներին, որոնց երգը, պարը, ասմունքը ստեղծել են տոնական դրամադրություն։ Հերմինե Հակոբյան, Սուսաննա Խաչատրյան, Գևորգ Պողոսով, եկեղեցական կյանք։